Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մասնակցելու եք 2026 թվականի ընտրություններին։ Այո, իհարկե։ Իսկ օրինակ ինչպիսին պետք է լինի թեկնածուն, որին պետք է ընտրեք։ Դե երբ որ գքա թեկնածուները պաշտոնապես ի հայտ գքան, այդ ժամանակ արդեն ընտրությունը կկատարենք։ Բայց ձեր կարծիքով ի՞նչը պետք է ընտրություններով Հայաստանում փոխվի 26 թվականին։ Կա այնպիսի բան, որը կուզեիք փոխել։ Հայաստանում փոխել իմ կարծիքով պետք չի, այլ եղածը պետք է զարգացնել եւ բարելավել։ Ես իմ ամբողջ 65 տարվա մեջ ոչ մի անգամ գնացել եմ, բայց չեմ ընտրել ոչ մեկի։ Ինչու՞։ Ձեր սրտի թեկնածուն չի եղել, թե այլ պատճառով։ Չէ, ներողություն եմ խնդրում, ես ընտրել եմ Դեմիրճյանին, որովհետև ես էլ եմ Դեմիրճյան։ Ինչ եք սպասում, որ այդ ընտրությունները օրինակ ինչ-որ բան կփոխեն Հայաստանում։ Դա Հայաստանում շատ բաներ փոխվում է ամեն օր։ Ինչի պիտի սպասենք մինչև այդ օրը։ Իսկ մասնակցելու եք այդ ընտրություններին։ Իհարկե։ Ինչպիսին օրինակ պետք է լինի թեկնածուն, որին ձայն կտաք։ Ծրագիր ունենա։ Կփոխվի։ Ես հո Նոստրադամուսը չեմ իմանամ, թե ինչ է, իրենց հարց եք տալ, դատախազի հարց եք տալ։ Ես շատ եմ իմանում այդ բանը։ Մասնակցելու եք բայց ընտրություններին։ Վլա ճիշտ ասած չգիտեմ, ստեղ կլինեմ, թե ստեղ չեմ ալնի։ Կարող է դաժե Հայաստան չլինեմ, բայց բոլոր դեպքերում Աստված բարին կատարի, ինչ ասեմ։ Ոչ մի լավ բան։ Մասնակցելու եք դուք ընտրություններին։ Անպայման։ Իսկ օրինակ թեկնածուն, որին կընտրեք, ինչպիսին պետք է լինի նա։ Առաջինը պետք է լինի հայրենասեր, երկրորդը մաքուր հոգով, սրտով եւ Աստվածին հավատա։ Այդքան։